Parkour'a korktum diye sus korktum ben. Benim. Ժամանակ առ ժամանակ վստահ եմ նաև դուք ընթերցում եմ սուր գիրքը, բայց ես կարծում եմ սկզբից մինչև վերջ, ես չէ, դենց նորից ինուղթն էի սկսել կարդալ, ասել եմ սաղմոսներին և սաղմոսներն էլ համարը արդեն վերջացնում եմ, ասել եմ 130-150 ս համարյա, ոչ բոլոր, բայց համարյա բոլոր սաղմոսներում մի միտք կա, այդ միտքը սայա, որ հավատացյալը պետք է տիրոչը ապավինի, հավատացյալը պետք է տիրոչը ուսը, համարյա բոլոր սաղմոսներում ես միտքը այսպես թե այնպես կրկնվում Մեր աստվածը մի պատգամը տալիս մեզ, որ մենք իրոք մեր ապավենը տիրոչ անենք, իրոք մենք տիրոչը ապավինենք, աստծուն հուսանք և սա ամենա ճիշտ քայլերից մեկն է, որ հավատացյալը կարող անենք։ Այսօր պետք է մի հիվանդության մասին, որ այսօր համարյա բոլոր հավատացյալների մեջ ես հիվանդությունը կա։ Այս հիվանդությունը կոչում է հոգս անել, անհանգստանալ, դարդուցավ անել, անընդհատ։ 46-րդ ծառմոսն էի կարդում, Սաղմոսերքուն աստուս բաներ ախնդրում, չոր բաներ ասում և աստված պատասխանատալիս և հիմա այդ պատասխանը կկարդան, որ այս Սաղմոս գրողը պատասխաններ ագրում, աստեցո պատասխաններ ագրում իրա Սաղմոսի մեջ։ Հանդարտ մնա և Հիմա մարդը աղոտք անում, աստծուն, չոր բանել ախնդրում, չոր բանել անկարագրում և այլը, մեկ էլ աստված պատասխանում այլան, սպա հանդարտ ունդը և իմացիր, որ ես աստված եմ։ Եր որ չգիտեր աստված ահում էր աղոտք անում այս մարդը, այստեղ գիտության տարբեր տեսակներ կա։ Եր ես ուզում եմ այսօր խոսենք ես հանդարտ մնալու, խաղաղ մնալու մասին։ Հանդարտ բնա, իրոք սա մեծ հիվանդություն է այսօր մեզ բոլորիս մեջ, մենք չենք կարող անում հանդարտ մնար, մենք անընդհատ ինչ-որ գործունեության մեջ ենք, եթե ոչ ֆիզիկապես, ապա մեր ուղեղի մեջ, ես անեմ, են անեմ, սրան ես ասեմ, եվ որ եսի գասենց կանեմ, եվ որ ենի ինձ սենց ասի, ես սենց կասեմ և այլն, բացի հետ էլ, որ գործունեություն և այլն և այլն։ Լավա, գործունեություն լավա, բայց չի, բայց երբ որ մենք հանդարտ չենք մնում, Եվ որ մենք չենք կարողանում խաղաղվել, չենք կարողանում առազդանալ ես աշխարի թող ու բոհից, աստված չի կարողանում մեզի սովորեցնի, որ ինքը աստված է։ Հանդարտ մնալ ուրեմն մեր գործնա, մենք պիտի մեր սիրտը խաղաղացնենք, մենք պիտի Ես բանի համար մի հատ երկու հատված էլ կարդանքի նուխտից, Ելից 22-ը, Ես եմ Տերը, քո Աստվածը, որ քեզ Եգիպտոսի երկրից ծառայության տնից դուրս բերեցի, բացի ինձանից ուրիշ Աստվածներ չունենաս։ Եվ երկրորդ հատվածը բօրինաց 6-րդ գլխից 4-ը և 5-ը Լսիր, ով Իսրայել, մեր Տեր Աստվածը մեկ Տեր է, սիրիր քո Տեր Աստծուն ամբողջ սրտովդ, ամբողջ հոգովդ,
եւ ամբողջ զորությամբ։ Մամա Աստված ասում է, որ ես եմ քո Տեր Աստվածը, ինձնից բացի ուրիշ աստվածներ չունենաս։ Սա մեկ։ Երկրորդ, Աստված ասում է, ես Աստված եմ եւ դու քո ամբողջ սրտով, ամբողջ մտքով, ամբողջ զորությամբ ինձ պիտի սիրես։ Ամբողջ սրտովդ, ամբողջ հոգովդ, ամբողջ զորությամբ։ Ինչի համար։ Ինչի՞ մենք պետք է իմանանք, որ Աստված մեկ է։ Որտեւ եթե մենք չիմանանք ճշմարտությունը, եթե մենք ուրիշ աստվածներ ունենանք մեր կյանքում, մենք կսկսենք կեղծ աստվածների ծառայություն անել, ինչպես բոլոր ազգերը ծառայել են, ինչպես նաև մենք ենք ծառայել ժամանակին, բայց Աստված իր ճշմարտությունը հայտնեց մեզ։ Հիմա իմացանք, որ Աստված մեկ է։ Երբ որ մենք չենք կարողանում Աստծուն նվիրվել ու սիրել իրան ամբողջ սրտով, ամբողջ հոգով, ամբողջ զորությամբ, մեր ամբողջ էությամբ չենք կարողանում Աստծուն նվիրվել եւ Աստծուն սիրել, ուրիշ աստվածներ են էլի առաջանում մեր կյանքի մեջ։ Ուրիշ կուրքեր, որոնց վրա կամաց-կամաց փոխարինվում է մեր հույսը, որոնց մենք անկախ մեզնից սկսում ենք ապավինել։ Մենք ապավինում ենք մեր բարեկամներին, մեր ծանոթներին, մեր իմ խելքին, իմ զորությանը, իմ հարևանին, եւ այլն, եւ այլն, եւ այլն, իմ հարստությանը, իմ ունեցվածքին։ Եվ ես մոռանում եմ, եւ ես ապավիներով դրանց կապտվում եմ դրանց հետ, ու մոռանում եմ, որ Աստված մեկ Աստված է եւ պատվիրում է, որպեսզի մենք սիրենք իրան ամբողջ սրտով, ամբողջ մտքով եւ ամբողջ ծովությամբ։ Եթե մենք Աստծուն սիրենք, մենք մեղք չենք գործի։ Ճիշտ եմ ասում, թե չէ։ Եթե մենք Աստծուն սիրենք, մենք մեղք չենք գործի։ Այդպես չի։ Մենք մեղք ենք գործում, որովհետև Աստծուն չենք սիրում։ Եվ որ ես իմ ծնողին սիրում եմ, ուզեմ իր ասածները անեմ։ Իսկ եվ որ ես իր ասածները իմ ծնողին սիրում եմ, բայց իր ասածները չեմ անում, իմ ուզածն եմ անում, ես ինքս ինձ եմ սիրում։ Ես իմ ուզածն եմ սիրում։ Ինչ է խոնարհությունը։ Խոնարհությունը այն է, որ Աստծո ասածը անենք։ Բայց ի՞նչ է խոնարհությունը իր հիմքի մեջ։ Խոնարհությունը այն է, որ քո ուզածը անես։ Որտեւ եթե դու քո ուզածն ես անում, դա խոնարհություն չկա։ Չէ՞, այնպես չի։ Ես ուզում եմ գնամ այստեղ նստեմ։ Ինձ մեկը ասում է գնա այստեղ նստի։ Ես գնում նստում եմ, շատ խոնարհ եմ, չէ՞։ Բայց որ ես ուզում եմ այնտեղ նստեմ, ինձ ասում են գնա այնտեղ նստի, ես ոչ մի դեպքում չեմ գնում այնտեղ նստեմ, որտեղ այնտեղ եմ ուզում նստել։ Արդեն տեղել եմ, որ ես խոնարհ չեմ։ Այսինքն խոնարհությունը սկսվում է անազանդվելուց, քոչ ուզած բաները անելուց։ Ինչի՞ Աստված ասում, ուրիշ աստվածներ մի ունեցի, ինձ միայն սիրի։ Ինչ Աստված տենց բանը, հա՞, սպասում է, թե Վարդանը երբ պետք է իրան սիրի։ Աստված մեր օգուտի համար է ասում։ Այս սերը մեր օգուտի համար է։ Եթե ես Աստծուն սիրեմ, կսկսեմ Աստծո ասածները անել, Աստծո պատվիրանները պահել եւ կսկսեմ մեղք չգործել։ Եվ ես կփրկվեմ, քանի որ Աստծո ուզածն եմ անում։ Եվ ես այդ հոգեոր հիվանդությունից, սրան նրա վրա հույսս դնելուց, սրան նրան ապավինելուց, անընդհատ այսպես հոգսանելուց, անընդհատ ինչ-որ բանի մասին մտածելուց կազատագրվեմ։ Ես հանդարտ կմնամ, կիմանամ, որ Աստված կա։ Աստված ասում է, հանդարտ մնա եւ իմացիր, ես եմ, ես Աստված եմ։ Մենք ծրագրել էինք երևի հունվարին, թե դեկտեմբերին, չգիտեմ, մի խոսքով։ Կարող ավելի շուտ ծրագրել էինք 10 ընթացներ
ապրիլի մեջ այս տարվա մենք ինչ գիտենք հեղափոխություն արվելու, բայց որ ծրագրում էինք, Աստված գիտեր, չէ՞, Աստված չգիտեր, որ ապրիլին հեղափոխություն արվելու, մենք էլ ժամանակ ճամբարում էինք, սաղ ճանապարհները փակվել էր, բան մի օր նույնիսկ Համլետ եղբայրը չկարողացավ գա, ձանգեց, ասես փակա ճամբ, ձեյթունը չեմ կարող դուրս գամ, բան մի խոսքով, այսպես տարօրինակ ժամանակ էր ընկել մեր դասերը, և քանի որ և ընկել հենց այդ հատված է, որ սկզբում վարչապետ չընտրեցին, վիշապատ անցավ, հետո ընտրեցին, բան այդ արագն էր, և այսպես բուրը բաների մեջ էր ժողովուրդը, մենք որ գնում ենք ճամբա, ես միշտ հրամայում եմ, որ բոլոր հեռախոսները անջատեն, որտեվ հեռախոսը այսօր ամենամեծ թշնամին է հավատացյալի, ոչ թե հավատացյալի, սխալ եմ ասում, աղոտքի, աղոտքի մթնոլորտի բան, որտեղ սենց աղոտք է սամբար, մեկ էլ միատ զանգա գալիս, միանգամից ոսոր կոտարվի էտ ամեն ինչը, ես հեռախոսների դեմ չեմ, ճիշտ հասկացեք, ուղղակի տենց խանգարող աղոտքի բանի գիրկ կարդալու, ուստուր գիրկ կարդալու ժամանակ անջատեք, որ չխանգարի ձեզ, բայց ես անգամ, քանի որ երկիրը սենց բուրըն բաների մեջ էր, թույլ տվեցի, ասեցի, ոչինչ, թող հեռախոսները միացած լինի, որ ինֆորմացիա ունենանք, բան ունենանք, վերջ էլի, տենց մենք մեր երկրի մասին շատ ենք մտածում, հոգս ենք անում, հոգ ենք անում և այլ, և հետաքրքիր բան տեսա, որ մենք հավատացյալներ ենք, և այսպես խոսում ենք իրա հետ, ասում ենք, նայ այլ մարդ, ես ոնց ստացվեց, ես Տեր Աստվածը մեզ բերել ստեղ ես օրերին, և բայց մենք նախորոք էինք պլանավորել բան, Աստված մենք չգիտեինք, բայց Աստված գիտեր, ուրեմն պաստորին այստեղ մենք մի գործ ունենք անելու, կա մի 25 հոգի կլնեինք, չէ՞ երևի 30 հոգի, 30 հոգով հավաքվել ենք, ուրեմն պետք է աղոտ կանենք, ուրեմն պետք է մեր երկրի համար աղոտ կանենք, իսկ մեզ թվում էր, որ Աստված այս բանի համար է մեզ հավաքել, և եղբայրներից մեկն էլ տեսիլք տեսավ, որ ցնցել էր բոլորիս, իմ այդ տեսիլքը չեմ պատմի, որտեղ ես չեմ տեսել, եղբայրն է տեսել, բայց այդ տեսիլքի իմաստը կասեմ ես էլ, որ հասկացանք մենք, որ Աստված լսում է մեր աղոթքները, Հիսուսը լսում է մեր աղոթքները, և ուրեմն պատասխան է տալիս, բայց այսկանով հանդերձ, ուրեմն ասեմ ձեզ, որ մենք շատ անհանգստացած էինք, այդ հեռախոսներից չենք կարող ականջներս կտրեինք, աչքներս կտրեինք, վայ ես ինչը սենց խոսած են, ինչը նենց հարց տվեց Նիկոլին, այնքան ինչ-որ ես բաների մեջ էր, հա ուզում էինք այսպես հանդարտվեինք, հա ուզում էինք աղոտ քարեինք, բայց անընդհատ ես բաների մեջ էինք, բան, և ես բոլորս տեսանք, որ մենք գիտեինք, որ Աստված մեզ բերել ատեղ աղոտ քանելու, բայց մենք չենք կարողանում, կտրվենք, որպիսի աղոտ քանենք, մեր հոգսը, մեր դարբուցավը այս երկրի վրա շատ ավելի մեծ էր, քան ստեղ մեր պաշտոնը, որ Աստված մեզ տարել էր այդտեղ, մենք պաստորեն լավ չենք հավատում, որ մենք այդտեղ կարող ենք նույն օգուտը տալ կամ նույնիսկ ավելի շատ օգուտ տալ, քան ստեղ հրապարակում կանգնած կամ եսի մինչ, հասկանում եք, սա հավատի հարցը, եթե մենք հավատանք, որ Աստված մեր Տերը իրա մեկ խոսքով ամբողջ տիեզերքն է ստեղծել, որ իրա առջև ոչինչ չի կարող կանգնել, որ աշխարհի բոլոր ուժերը, բոլոր զորությունները, բոլոր պետությունները ոչինչ են Աստծո համար, եթե մենք հավատանք սրան, եթե մենք հավատանք, որ Աստված լսում է մեր աղոթքները, մենք կաղոթենք որպես հավատացյալներ, կաղոթենք և Աստված կլսի և պատասխան կտա, վերջը, ամեն դեպքում տկարկիսատ պրատման, բայց աղոթեցինք, Աստված լսեց, Աստված ողորմություն արեց, և այսօր սա լավ օրինակ էր մեզ համար, որ չնայած մենք թույլ ենք, չնայած մենք տկար ենք, չնայած մենք այնքան էլ հաջող հավատացյալներ չենք, չնայած Աստված այդքան էլ մեզ չի հավանում, բայց ամեն դեպքում ինքը պատրաստ է մեզ լսի, պատրաստ է մեր խնդրանքները կատարի, որով ինքը սիրող հայրը, և ուզում է, որ իրա զավակները իրան սիրեն, հանդարտ մնան, խաղաղ մնան, և իմանան, որ ինքը Աստված է, ոչ միայն իմանան, որ Աստված է, այլ և իմանան, ինչպիսի Աստված է, որ իրա համար ոչ մի դժվար բան չկա, ոչ մի բարդ բան չկա, էլի մեր երկու հատված, ինչպես խոստացա, կկարդանք Սաղմոսներից, Սաղմոս
57-ը 7-ը եւ 15-ը Լսիր, ով իմ ժողովուրդ, եւ ես կխոսեմ, ով Իսրայել, եւ ես կվկայեմ, եւ ես քո դեմ կվկայեմ, ես Աստված եմ, քո Աստվածը։ Եվ 15-ը Նեղության օրը կանչիր ինձ, ես քեզ կազատեմ, ու դու կխառաբանես ինձ։ Նորից կարդանք. Լսիր, ով իմ ժողովուրդ, եւ ես կխոսեմ։ Ինչի Աստված չի խոսում մեզ։ Որտեղ մենք չենք կարողանում լսել։ Մեր ուղեղը հոգսերով լեցուն է։ Պրոբլեմներով, տառապանքներով, տարբեր տեսակի ուրեմն հարցերով։ Մենք չենք կարողանում Աստծուն լսել։ Աստված ասում է՝ լսիր եւ ես կխոսեմ։ Շատերս ասում են՝ ինչի Աստված չի խոսում, որտեղ չենք լսում։ Չենք կարողանում լսել։ Նույնիսկ Աստծո խոսքը կարդալուց մենք այսպես կարդում ենք բառերը, տառերը, բայց չենք լսում Աստծո ինչ ասում է։ Մենք պետք է խաղաղացնենք մեր սիրտը, մեր միտքը, որպեսզի կարողանանք Աստծուն լսել։ Լսիր, ով իմ ժողովուրդ, եւ ես կխոսեմ, ով Իսրայել, ես քո դեմ կվկայեմ, ես Աստված եմ, քո Աստվածը։ Անթադ Աստված հիշացնում է այս բանը։ Ես Աստված եմ, հիշիր, որ ես Աստված եմ, ես եմ քո Աստվածը։ Ինչ է սա նշանակում, սիրելիներ։ Այդ մարդ մտած մորասկոտ ենք սաղս, հա, չգիտենք, ինչ է Աստված անթադ հիշացնում։ Որտեղ մենք չենք հասկանում, ինչ է նշանակում, որ Աստված ինչ անշնակում մեր Աստվածը, այդ Աստվածն է։ Ոնց գիտ, որտից գիտեմ, որ չգիտենք։ Ասում եմ, մենք մեր հույսը դնում ենք ուրիշ բաների վրա։ Մենք չենք պատկերացնում, մենք մտածում ենք Աստված չի կարա այս հարցը լուծի, ես պետք է այս հարցը լուծեմ։ Աստված չի կարա այս հարցը լուծի, ես ինչ մարդուն դիմեմ։ Անընդհատ մեր հույսը, մեր ապավենությունը ուրիշներն են, ամեն ինչը բացի Աստծո։ Դա համար Աստված անընդհատ հիշացնում է։ Ասում եմ, ես եմ քո Աստվածը, ես Աստված եմ։ Այսինքն ես իմ համար դժվար բան չկա, ամեն բան ես եմ ստեղծել, ամեն բան ես եմ կառավարում։ Իմ դեմ ոչինչ չի կարա դուրս գա։ Եթե մենք սիրենք Աստծուն, մենք կհամոզվենք սրանով։ Ինչեմ ես նախանձում իմ քրոջը կամ իմ եղբորը, որտեղ ես չեմ սիրում Աստծուն։ Ես Աստծո մասին ցալ գաղափարներ ունեմ։ Ես մտածում եմ Աստված ինձ Ես Աստծո ավելի լավ եմ հասկանում։ Ինչի՞ պետք է ինքը այս բանը ունենա, ես չունենամ։ Բայց եթե ես Աստծուն սիրեմ, կմտածեմ, որ այդ բանը, որ ինքը ունի, իրան ապուտ, որ ես չունեմ, ինձ ապուտ։ Խաղաղվեմ, էլ չեմ նախանձի։ Չեմ բարկանա, որ ինչ-որ մեկը ինչ-որ պաշտոն ունի։ Աստված է, չէ՞, ասում հիշի, որ ես Աստված եմ։ Ես հաստատ կհավատամ, որ Աստված ինձ սիրելով չի ուզում ես այդ պաշտոնին լինեմ, որ վարի չգնամ։ Հեսա տեսանք պաշտոնավորները։ Ձեզ թվում է մենք իրանց տեղը լինենք, ավելի լավն ենք ընկնելու։ Կարող է, բայց Աստված որ իմանալքից ինձ կտներ իր տեղը։ Իսկականից եմ ասում, ես իսկականից ենց եմ մտածում։ Ինչ Աստված չի կարա մի վարկյանում ինչ-որ մեկի տեղից սարքի, ասենք նախագահ, հռոմի պապ, կաթոլիկոս կամ ինչ-որ։ Ինչ է Աստծո համար դա։ Դավիթին ոնց էր չոբան տղա էր դարձեց Իսրայելի թագավոր։ Ինչ Աստծո համար դժվար բան կա։ Եթե ես սիրեմ Աստծուն, կիմանամ, որ սա է, եւ չեմ բարկանա իմ եղբոր քրոջ վրա, չեմ նախանձի, չեմ հպարտանա սրա նրա վրա, որովհետեւ ես սիրում եմ Աստծուն եւ գիտեմ, որ Աստված ինչ որ անում է, ի բարի կանում։ Եվ երկրորդ բանը, որ կարդացինք այս Սաղմոսում, ասում է Նեղության օրը ինձ կանչիր։ Նեղության օրը կանչիր ինձ։ Հրամայումա Աստված։ Մենք կանչում ենք նեղության օրը։ Սա չի նշանակում ուղղակի ավոտքը։ Սա նշանակում ամբողջ քո էությամբ այդ նեղությունը իմ ձեռքերի մեջ դիր։ Նեղության օրը կանչիր ինձ, եւ ես քեզ կազատեմ, ու դու կփառաբանես ինձ, ասում է Տեր Աստված։ Մենք պետք է կանչենք, Աստված խոստացել է, որ մեզ կազատի եւ ազատելուց հետո կփառաբանես ինձ։ Շատ հաճախ է եղել, որ մենք նեղության օրը կանչել ենք Աստծուն, Աստված մեզ ազատել է, բայց մենք չենք կարողացել փառաբանել Աստծուն։ Երբ որ մենք դժվարություններից, նեղություններից դուրս ենք գալի, ելի մեր մարդկային միտքը սկսում է մտածել,
սկսում է իրավիճակները քննել, ոնց եղավ, ես ինչ ես եկավ, ես ինչը չեկավ, բան սենց եղավ, բան ու դուս եկավ, մենք չենք հասկանում, որ այդ ամեն ինչ Աստված է դասավորում, ու չենք կարողանում Աստծուն լիակատար փառք տանք, էլի, մտածում ենք լավ էլ բախտս բերեց, ես ինչ մարդ ես, ինչ բան ինչտեղ հայտնվավ, լավ էլ, որ ես ինչ բան եղավ, ինչ եղավ, կամ ես սենց մտածեցի, կամ ես բառը չասեցի, մենք ինչ-որ անդադար, ինչ-որ բաներ ենք փնտրում և չենք կարողանում Աստծուն փառաբանել, ես անշնորհակալության հիվանդությունն էլ կա մեր սրտերի մեջ, մենք պետք է շատ զգուշ լինենք, ամեն բանի համար գոհություն մատուցենք Աստծուն, ամեն բանի համար։ Էլի մեկ սաղմոս նայենք։ Բացուն երկուսը։ Հիրավի իմ անձը Աստուն է սպասում, նրանից է իմ փրկությունը, նա է միայն իմ վեմն ու փրկությունը, իմ պաշտպանությունն է, ես խիստ չեմ սասանվելու։ Ով իմ անձ, մի միայն Աստծուն սպասիր, քանի որ նրանից է իմ ակնկալությունը, միայն նա է իմ վեմն ու փրկությունը, իմ պաշտպանությունն է, պիտի չսասանվեմ։ Աստծուց է իմ փրկությունն ու պարտը, իմ զորության վեմն ու իմ ապավենը Աստված է, ամեն ժամանակ նրան հուսացեք, ով ժողովուրդ, նրա առջև բաց արեք ձեր սրտերը, Աստված մեր ապաստանն է, արդարև հասարակ մարդիկ ունայնություն են, իսկ բարձրաստիճան մարդիկ սրտություն, եթե կշարքի վրա դրվեն, ամենքներ ունայնությունից թեթև կլինեն, կեղեքելու վրա հույս մի դրեք ու կողոպուտով ունայն մի դարձեք, եթե հարստությունը շատանա, սրտները դրա վրա մի հուսաց, մի դրեք։ Մի անգամ խոսեց Աստված, ես երկու անգամ լսեցի սա, թե զորությունը Աստծուն է պատկանում, ողորմությունն էլ է քոնը, ով Տեր, քանի որ ամեն մեկին իր գործերի համեմատ հատություն ես։ Մի անգամ խոսեց Աստված, երկու անգամ լսեցի սա, ինչ ասա նշանակում, ինչ, ապրես, երբ որ ես շատ երիտասարդ քրիստոնյայի մի օր եկա ժողովարան, ձեր եղբայրներից մեկը էսի կարդում էր, մի անգամ խոսեց Աստված, երկու անգամ լսեցի և ինքն էլ էդի ասեց Աստված խոսում է, այս մարդը Դավիթը կոնկրետ, Դավիթն էր Սամուել սերիակը, լսեց, և մի հատ սրտով լսեց, այսքան կատարեց, երկու անգամ լսեց, լսելը որն է, հիմա ես ասում եմ Վարդան եղբայր, խնդրում եմ ես մոմը հանգցնել, լսեց թե չէ, լսեց, բայց ստեղ այդ լսելու մասին չի խոսքը, որ վերկացավ փչեց հանգցրեց, արդեն լսեց, հա, այսինքն, այսպես է, մենք լսում ենք և պիտի կատարենք երկու անգամ, այո, ուրիշ բաներ էլ կա Արտուշ եղբայր, բայց էսի ամենակարևորն է, մի բան ասեմ, երկու գիրք կա, չէ, Աստծո հին ուխտը և նոր ուխտը, բայց մեկ խոսք ասա, բայց մենք երկու անգամ, մենք հին ուխտն ենք լսում, մենք նոր ուխտը, և միասին մենք խոսք ասենք, և շատ էսպիսի բաներ կա, հիմա թողնենք, հիմա սա չեմ ուզում ես, ստեղ մեկնությունով զբաղվենք, ուզում եմ, որ այսօրվա մեր ես խոսքը, սաղմոսներից եկած ես խոսքը, հիմնական խոսքը մենք հիշենք, որ իմ անձը Աստծուն է ապավինում, իմ հույսը Աստված է, իմ վեմը Աստված է, որ ես հանդարտ պիտի մնամ, պետք է տեսնեմ, որ ինքը Աստված է, սա շատ կարևոր է, որ մենք հանդարտացնենք մեր սիրտը, մեր ուրեմն իրավիճակները տանք Աստծուն։ Հա հեշտ է ասել, հիմա կասես, այլ Վարդան ջան, շատ ես իմանում իմ վիճակը ինչա, որ սենց մեր խոսում ես, նախ ես չեմ խոսում, Աստված ասում, հանդարտ ելիր, ես չեմ ասում, ես ընդհանրապես կարդում եմ Սաղմոսից, բայց երկրորդ, իրոք, էլի, ես շատերիդ իրավիճակները չգիտեմ, դուք էլ իմ իրավիճակները չգիտեք, մենք գալիս ենք էստեղ, կարճ ժամանակով իրար տեսնում ենք, աղոթք ենք անում իրար համար, ինչ-որ շատերս իրար ճանաչում ենք, ոմանքս էլ իրար չենք ճանաչում և այլն, ես չգիտենք մեր իրավիճակները, իրոք չգիտենք, և այսպես առանց իմանալու խորհուրդ տալը մի քիչ անշնորհակալ գործ է, բայց հաստատ մի բան կա, որ Աստված բոլորիս իրավիճակները գիտի, Աստված ամեն ինչ գիտի, Աստված գիտի մեր անցյալը, Աստված գիտի մեր, մենք որտեղից ենք գալիս, մեր պապերի, մեր տատերի, մեր այսպես, ամեն բան գիտի, մեր այս
ծնողների, մամայիս, պապայիս, ինչ են եկել, ինչ հիվանդություններ են եկել, ինչ անեսքներ են եկել ընտանիքներից եւ այլն։ Աստված էս ամեն ինչը գիտի, Աստված գիտի դու ինչ ճանապարհով ես անցել, ինչ տարաբանք ես քաշել, ինչ նեղություն ես քաշել, ինչ ուրախության օրեր ես ունեցել։ Աստված ամեն բան գիտի, չէ՞։ Եվ այսօր դու ստե նստած ես, ստացես, չէ՞։ Բայց Աստված էս ամեն բանը իմանալով, ասես քեզ բերել ստացրել աստեղ։ Եվ այսօր ասում ա քեզ, հանդարտ եղի, ես ամեն ինչ գիտեմ, ես Աստված եմ, խաղաղ եղի եւ կտեսնես, թե ինչպիսի Աստված եմ ես։ Եվ էլի մի սաղմոս կարդանք, շատ կար սաղմոս, բայց շատ զորավոր։ Ով տեր իմ սիրտը գորոշ չէ, իմ աչքերը վերից չեն նայում, ոչ են ես մեծամեծ բաներով եմ զբաղվում, կամ այնպիսի բաներով, որ ինձանից խիստ բարձր են։ Իրավի, իմ անձը հանդարտեցրեցի ու հանգստացրեցի իր մոր կաթից կտրված երեխայի պես, իմ անձը կաթից հագեցած մանուկի պես է, Իսրայելը թող տիրոջը հուսա այսուհետև մինչև հավիտյան։ Իսրայելը թող տիրոջը հուսա այսուհետև մինչև հավիտյան։ Թող եկեղեցին տիրոջը հուսա սրանից սկսած մինչև հավիտյան։ Եթե այդպես լինի, դրանից առաջ ասում ա, երբ որ ես իմ անձը հանդարտացրեցի, երբ որ ես իմ սիրտը խաղացրեցի, կաթից կտրված մանուկի պես, չէ՞, երբ որ մանուկը լավ իր մամայի կաթը ուտում ա, հանգստանում ա, դնում են մի կողմ, այսպես հանգստաց, կշտացած մանուկը հանգիստ է, չի լացում, չքան հանգիստ չի, քնում են շատերը, երբ որ կաթը ուտում են մամայի, շատերը տենց ուտելու ընթացքում են քնում են, չէ՞, տեսել եք, այո։ Այսպես, երբ որ մարդը Աստուն ընդունում ա որպես իր ծնող, որպես իր համար հոգ տանող, նույնիսկ Եսայի մարգարեն ասում ա, Եսայի մարգարեության մեջ ասում ա, եթե նույնիսկ մայրը հնարավոր չի իր երեխային թողի, բայց եթե նույնիսկ մայրն էլ թողի, ես չեմ թողի ձեզ, ով Իսրայել։ Այսինքն մենք պետք ա էս բանը վստահ լինենք, հուսանք Աստծուն և ուրեմն մեր հույսը միայն Աստծո վրա կլինի, և այդ ժամանակ սրանից հետո մինչև հավիտյան մենք Աստծուն պիտի հուսանք։ Ես այստեղ մի գիրք եմ բերել, Աստծո կանչի նման գիրք, այսպես պատգամները ամենօրյա, Հիսուսը խոսում ա մեկ հավատացյալի հետ։ Կուզենամ մեկ հատված կարդամ այդ գրքից, որը այսօրվա այս պատգամին շատ մոտ ա։ Գիրքա էլի։ Հետո կգաս ցույց կտամ, ա։ Գիրքը Աստվածաշունչ չի, ունես գիրքը, բայց պատգամներ կա մեջը։ Քրիստոսը խոսում ա հավատացյալի հետ։ Ես քո միտքը պահում եմ խաղաղ, ես խաղաղության Աստված եմ, խաղաղությունը իմ հիմնային հարկանիշներից է, խաղաղությունը փոթորիկի հակառակն է, խառնաշփոթի, քաոսի հականիշը։ Խաղաղությունը պարզությունն է, տեսանելիությունը, տագնապի ու վախի բացակայությունը։ Ես գործում եմ խաղաղության մեջ, իրականում անհնար է ճիշտ գործել, լավ վարվել ոչ խաղաղ պայմաններում, քանի որ չես կարողանում հասկանալ, թե ինչ պետք է անել, ուր պետք է գնալ, երբ հստակություն չկա, երբ ամեն ինչ իր տեղում չէ։ Խաղաղությունն ապահովում է իմ հատկությունների ճիշտ փոխկապակցված գործունեությունը, խաղաղությունն ապահովում է իմ ու աշխարհի փոխհարաբերության կայունությունը։ Ես միշտ հստակ գիտեմ, թե ինչ պետք է անել, որովհետև իմ միտքը խաղաղության մեջ է, ոչինչ չի կարող փոթորկել իմ ներսը։ Ճիշտ է, ես ցավ եմ ապրում, ուրախանում եմ, ապրումներ ունեմ, ես շարժի մեջ եմ, բայց ես երբեք չեմ փոթորկվում, չեմ կորցնում իմ հավասարակշռությունը, քանի որ խաղաղ եմ։ Ես իմ խաղաղությունը տվեցի ձեզ, ոչ թե այս աշխարհի պատկերացրած խաղաղությունը։ Դուք աշխարհում դեռ իմ հավիտենական հանգստի մեջ չեք, դուք թշնամու տարածքում եք և պատերազմի մեջ, սակայն երկնքում չլինելը չի նշանակում նաև խաղաղության բացակայություն։ Հենց երկրի վրա է ձեզ անհրաժեշտ ունենալ իմ խաղաղությունը։
Ես գիտեմ, որ ձեր մարմինը չարչարանքի մեջ է, իսկ ձեր հոգին առավել քան չարչարանքների մեջ։ Այն բնականի վանդակում է, կարոտի մեջ, մեղքի ու անօրենության հարվածների տակ։ Սրա համար էլ ես ձեզ ոչ թե հանեցի պատերազմի դաշտից, այլ ձեզ թողեցի իմ խաղաղությունը։ Իմ խաղաղությամբ դուք կարող եք հստակ տեսնել ձեր առաջ առկա և գալիքում սպասվող ամեն բան։ Իմ խաղաղությամբ դուք վստահ կարող եք իմանալ, թե ինչպես պիտի վարվեք ցանկացած իրավիճակում։ Իմ խաղաղությամբ դուք կարող եք անխափան հաղորդակցություն ունենալ ձեր հրամանատարի ինձ հետ։ Խաղաղությունը հեռացնում է մշուշը և վստահություն տալիս։ Իմ խաղաղությունն օգնում է ձեզ տեսնելու և ճիշտ գործածելու իմ տված հոգևոր զենքերը։ Խաղաղ մտքով մղված կռիվը չի կարող հաղթանակով չփսակվել։ Հետևաբար իմացիր, որ տագնապներն ու փոթորիկները ինձանից չեն։ Փոթորիկ ես երբեմն կարող եմ թույլ տալ քո կյանքում որևէ բան կարգավորելու, իր տեղը դնելու, քեզ ինչ-որ բան ցույց տալու կամ մի մեծ ալիքով քեզ նոր մակարդակի վրա դնելու նպատակով։ Շատ արագ չեմ կարդում։ Նորմալ է։ Փոթորիկ ես երբեմն կարող եմ թույլ տալ քո կյանքում որևէ բան կարգավորելու, իր տեղը դնելու, քեզ ինչ-որ բան ցույց տալու կամ մի մեծ ալիքով քեզ նոր մակարդակի վրա դնելու նպատակով, բայց իրավիճակների տագնապ ապրելը քո որոշումն է, և դու կարող ես չտագնապել, տագնապը հակառակ է ինձ։ Երբ տագնապում ու անհանգստանում ես, լիովին կորցնում ես վստահությունը իմ նկատմամբ։ Իսկ ինչ չվստահող անձին իմ օգնությունը չի հասնում, քանի որ անվստահությունը արգելող պատ է իմ և քո միջև։ Այս պատճառով ես նախքան քո կյանքում ակնառու փոփոխություններ, հրաշքներ անելը, քո միտքն եմ դնում խաղաղության մեջ։ Խաղաղ մտքով դու կարող ես տեսնել ինձ, զանազանել իմ ձայնը, վստահել և ընդունել ինձ։ Իսկ երբ ես գալիս եմ, փոփոխությունը ինքնին կատարվում է։ Ես հավերժ կենդանի, շարժվող ու հրաշագործ Աստված եմ։ Գիտես, թե որքան կարևոր է խաղաղության դերը քո կյանքում։ Այն հավասարակշիռ ու հաստատուն է պահում քո էությունը։ Ես բազմաթիվ հատկություններ ունեմ, որոնցից մի քանիսը կարծես հակառակ լինելու չափ տարբեր են։ Օրինակ, ես անսահման բարի եմ և միաժամանակ արդար դատավոր։ Ես անսահման եմ և միաժամանակ մարդկային մարմնում բնակվող։ Եվ ինչպես է իմ էությունը գործում ներդաշնակ իմ խաղաղության շնորհիվ։ Քո ներսում էլ ներդաշնակության, կայունության, ամրության ու հստակության հաստատման համար դու խաղաղության կարիք ունես։ Խաղաղության շնորհիվ իմ յուրաքանչյուր հատկանիշը գործում է ճիշտ տեղում, ճիշտ պահին և ճիշտ ձևով։ Դու էլ սրա կարիք ունես։ Այս աշխարհը խաղաղությունը պատկերացնում է իբրև մակերեսի հանգստություն, աչքերի հանգիստ, լսողության հանգիստ, նյարդերի և այլնի հանգիստ, պատերազմի առկայությունը, գործերի, երևույթների ու մարդկանց քանակի շատությունը աշխարհի համար արդեն իսկ խաղաղության բացակայություն է, քանի որ աշխարհն իր ներսում խաղաղություն չունի։ Աշխարհի խաղաղությունը արտաքնապես սարքովի, կոծկելով ստացված վիճակ է։ Բայց ես ձեզ իմ խաղաղությունը թողեցի, ոչ թե ինչպես աշխարհն է հասկանում, իմ խաղաղությունը իմ հանդեպ վստահության վրա հիմնված որակ է։ Իմ խաղաղությունը իմ հանդեպ վստահության վրա հիմնված որակ է, որը քո ներսը պահում է ճիշտ դիրքում, անկախ արտաքին իրավիճակներից ու ազդեցություններից։ Իմ խաղաղությունը բխում է ինձ հետ ունեցած քո հարաբերությունից և պահպանվում է այդ հարաբերությամբ։ Իմ խաղաղությունը պարգև չէ, որը կարող ես վերցնել ու ինձանից հեռու դրանով ապրել։ Իմ խաղաղությունը պտուղ է, որը ես ու դու միասին ծնում և աճեցնում ենք։ Եթե դա պարգև լիներ, ես կտայի այն ձեզ, և հետո էլ իմ հոգուն չէի ուղարկի, որ մնար ձեր մեջ ու աճեցներ այդ պտուղը։ Իմ խաղաղությունը առանց ինձ չի գործում։ Փոքրինչ հեռուն նայելով կհայտնաբերես, որ քո ներսում անհրաժեշտ իրական խաղաղությունը ես եմ։ Ես եմ քո խաղաղությունն ու քո հանգիստը, քո հստակությունը, աչքերից զորությունը։ Առանց ինձ դու ընդամենը մի մաշված տերև ես օվկիանոսի մակերեսին, ով խաղաղության մասին երազելու անգամ իզորի չէ։ Իսկ ես քո ներսում անհատակ խաղաղություն եմ,
որ խարսվում եմ քեզ անծայրածիր տիեզերքում, հաստատում եմ քո գնացքը անորոշության մեջ եւ օգնում եմ ճիշտ գործելու փոթորիկների խորքում։ Ես քո ամենն եմ եւ ամեն բանում եւ ուզում եմ, որ դու իսկապես հասկանաս ու զգաս սա։ Ես քո միտքը պահում եմ խաղաղ, ուրիշ ոչ մի բան, հարստություն, դիրք, պատիվ, երազանքների իրականություն, իրականացում եւ ոչ ոք չի կարող քո միտքը պահել խաղաղության մեջ։ Եվ ես սա անում եմ քեզ ինձ նման դարձնելու, քեզ ինձ մոտ հասցնելու համար։ Քո ճանապարհը որքան էլ դժվար, տհաճ ու ցավոտ լինի, ես այն հաստատել եմ խաղաղության մեջ։ Այսինքն, անկախ արտաքին ամեն բանից, դու ինձ մոտ բերող ճանապարհը պիտի քայլես խաղաղ մտքով, վստահությամբ, առանց տագնապների։ Քո կյանքում իմ խաղաղության կարևորությունը հասկանալով, պիտի հասկանաս նաև, թե որքան կարևոր է այն մյուս մարդկանց կյանքում և քո ու նրանց փոխհարաբերություններում։ Քո սիրելիներին օգնելիս մի աշխատիր նրանց կյանքում հրաշքներ գործել, աշխատիր նպաստել նրանց մտքում իմ խաղաղության հաստատմանը։ Հրաշքները մարդուն տեղ չեն հասցնում, իսկ խաղաղությունը ցույց է տալիս ուղին և մարդուն հաստատ պահում այդ ուղու վրա։ Նվիրիր ինձ մարդկանց, թող նրանք ունենան ինձ, որ ես նրանց միտքը պահեմ խաղաղ։ Քո սիրելիներին կերակրելուց, հակցնելուց և բարի կանելուց առավել, պետք է, որ կամենաս նրանց հայացքը զուլալ տեսնել, նրանց միտքը ճշմարտության մեջ։ Ով կուզենա, որ իր սիրելին մտագար լինի, հիվանդներ աշխարհ ունենա, մտածի ու զգա մշուշի մեջ։ Ուշտի ուն ձարք ես մեկնում, նրանում ինձ հաստատիր, ինձ փոխանցիր, ես բժշկությունն եմ, ես խաղաղությունն եմ, ես հանգիստն ու բերկրանքն եմ։ Քո սիրելիների համար քո պատրաստած ճանապարհը թող լինի խաղաղության ճանապարհ։ Մի առակել եմ ուզում պատմեմ, մի պատմություն և ավարտենք։ Էլի որ երիտասարդ հավատացել էի, պատմություն լսել եմ և մինչև հիմա չեմ մոռանում։ Երևի դուք էլ եք լսել, բայց ոչինչ, մի անգամ եմ լսել։ Չգիտես թե ոնց Արծվիձուն ընկնում է հավերի մեջ և հավերը թուխս են նստում ձվերի վրա բան և Արծվիձուից էլ, ուրեմն Արծվի ճուտիկ է դուրս գալի, ես հավերի ձվերից էլ հավի ճուտիկներ են դուրս գալի և այս Արծվի ճուտիկը հավերի հետ, հավի ճտերի հետ սկսում է ապրել, քուջուջանել, ոչ չէ, հավերը ինչ են անում, ինքը հենց ինչ տեսել էլ սովորել է, այսպես ասած, այո։ Եվ այսպես ժամանակահատված անցնում ինչ-որ և բայց այս Արծվի ճուտը ի տարբերություն այս հավերի, որ հավերը անդադ այդ աղբակույտի մեջ քուջուջ են անում, բաներ են ուտում, բան, այս Արծվին էլ է քուջուջ անում, բայց ժամանակ առ ժամանակ նայում է երկինք, ինքը շուտ բան ազգում, որ ընդեղ պիտի գնի ինքը, բայց չի կարող ըմբռնել այս բանը։ Եվ ինչ-որ ժամանակ անց մի մեծ արծիվ է թռնում երկնքում, և այդ արծվի ճուտը, որ արդեն մեծացել էր բավականին, դեռ քուջուջ անելիս է լինում, և այս արծիվը երկնքից տեսնելով իր այսպես հարազատին, բարեկամին, արյունակցին մի ճիչ է արձակում, արծվի ճիչ, այսպես, և այս բանը, այս հավերի մեջ եղող արծիվը իր գլուխը բարձրացնում է, տեսնում այդ արծվին, և այս ճիչը լսում է, իրան այդպես հարազատ ձայն արվում, և այս արծիվը ասում է, ինչ ես անում դու այդտեղ, ասում է, դե հավ եմ, հավերի մեջ քուջ եմ անում, ասում է, դու հավ չես, դու արծիվ ես, դու տեղ աղբանություն գործ չունես, դու պիտի ճախրես երկնքում, քո տեղը էստեղ է, մի խոսքով, և այսպես բանը անում իրան, և այս արծիվը, ասում է, դավայ, թևերը բաները թափարի և բարձացիր, այս արծիվը թևերը թափարում, բարձանում և ճախրում է այս արծիվի հետ և գնում են, երկնքում են ճախրում և արծիվը գտնում է իր բնական իրայությունը, իր բնությունը ինչի համար, որ ինքը ստեղծված էր։ Մենք ստեղծված ենք երկնքի քաղաքացիներ լինելու համար, սիրելի քույրերս, եղբայրներս, մենք Աստծո զավակներ ենք, Աստված մեզ իր ձեռքերով է ստեղծել, ամեն ինչ իր խոսքով ստեղծեց, Աստված մեզ մոտեցել մեր բերանի մեջ, մեր ներսը իր հոգին ա դրել, իր շունչն ա փչել, մենք Աստծո զավակներ ենք, բայց մեր հոգիների թշնամին Սատանան մեզ խաբել ա, ասա դու կես երկրի մեջ
Քուջուջ արեք։ Մեկը մեկի տակը փորեք։ Մեկը դեսի մի այս ամբյոնները գրավեք, առաջ տեղերը գրավեք։ Վարչապետ դարեք, նախագահ դարեք, ցույց արեք, եսի մի ինչ, վերջ չէ, ասես, զբաղացնում եմ ես։ Այս երկրի քաղաքացիները եղեք, այս երկրի վրա ապրեք, տները առեք, շատացրեք ձեր փողերը, հարստությունները շատացրեք, ձեր շորերը, ձեր մեքենաները շատացրեք։ Մենք այսպես այս երկրի վրա ասենց ապրում ենք, եւ մեր հոգիների շնամին սատանան անընդհատ մեր միտքը պահում է այս երկրի վրա, անընդհատ, եւ մենք չենք կարողանում այդ Աստծո ձայնը լսել, բայց մեր բնությունը այս երկրի համար չի, մեր բնությունը երկնքի համար է։ Մենք ոչ միայն մարմին ենք, մենք հոգեր ունենք։ Ինչ որ մեր մարմնի համար անհրաժեշտ է, Աստված տալիս է մեզ, տալիս է ավելիով։ Ինչ ասում Պողոս առաքյալը Տիմոթեոսին. «Կերակուր եւ հագուստ ունենալով բավարարվում»։ Ո՞վ մեզանից կերակուր ու հագուստ չունի։ Ունենք ավելի, մենք ավելի բաներ ունենք, քան թե կերակուրը եւ հագուստը։ Ամեն մեկը ստեղ որ նստածենք, հաստատ ավելի շատ ունենք, քան թե կերակուրն ու հագուստը։ Բայց ինչի՞ չենք բավարարվում։ Որտեւ Սատանան մեզ խաբել է։ Որտեւ Սատանան մեզ ասում է, «Այս վարդանը ավտո ունի, դու ինչի՞ չպտի ունենաս»։ Աստված չի ասում, «Դու նայով ինչ ունի»։ Աստված ասում է, «Հագուստ եւ կերակուր ունենալով բավարարվում»։ Եվ ուրեմն եւ նման բաներ մենք գիտենք, հիմա չեմ ուզում երկարացնել, որտեղ ժամանակը վերջացել է քարից։ Եվ այսպես Աստված ժամանակ առ ժամանակ ձայն է տալիս մեզ երկնքից։ Այս արծվի առակը հիշեք, արծվի պատմությունը հիշեք։ Եվ եթե մենք լսենք Աստծո ձայնը, եթե մենք թափարենք մեր թևերը, այս զիբիլանոցի, այս քուջուջից ուրեմն թողնենք եւ բարձանանք երկինք, Աստված կընդունի մեզ եւ մենք կճախրենք Աստծո հետ։ Աստված ասում է, որ մենք բարձանանք իր հետ ճախրենք։ Ամեն բան ախ համարեցեք ես երկիրա, ինչ որ խանգարելի է ձեզ Աստծուն ճանաչելուց։ Պողոս առաքյալից սովորենք, ամեն ինչ ախ համարեցի, ասում է, Քրիստոսին ճանաչելու համար։ Ամեն ինչ ախ համարեցի, նույնիսկ այնպիսի բաները, որ մարդիկ մեծ բաները պատիվներ էին համարում, ինքը ախ համարեց Քրիստոսին ճանաչելու համար։ Եկեք ախ համարենք ախը։ Մենք այսօր ախտնել ախ չենք համարում։ Մենք այսօր ախը շատ կարևոր բան ենք համարում, որտեղ մեր միջավայրն է դա, մենք այդտեղ ենք խոճուճանում։ Աղբը մեզ համար շատ կարևոր է, բայց եկեք աղբ համարենք, որպեսզի գտնենք Քրիստոսին։ Եկեք հանդարտվենք, խաղաղվենք, հանդարտ մնանք եւ տեսնենք, որ Աստված է։ Տեր ասում է, հանդարտ եղիր եւ իմացիր, ես Աստված եմ։ Թող Աստված բոլորիս օրհնի ու փառավորվի իր Աստուծո անունով։ Ամեն։